Ամենուրջ քաշքեր մասային դիտարկումը աստացի ոչ մի պատասխան չի տալիս։ Դուք Ես չեմ կարծում այն մարդը, որ կդիմի պայթուցիկների կամ հայտերի օգնությանը, այսինքն իրարի բռնություն հանցագործ է, քանի որ ես ինքս 2013 թվականին արդեն մի անգամ տենց բանի մեջով անցել եմ։ Սակայն ես կհամարեմ այն մարդուն սադրիչ, որը մեր խաղաղ հավաքը կվերածի ինչ-որ ուրիշ չգիտեմ ինչերի։ Համազգեստի վրա հասարակական կարգի պահպանությամբ զբաղվող ոստիկանները պարտավոր են անհատական համար կրել։ Տարբերակման անհատական տարբերակման համար, բայց եթե դուք նկարեք ոստիկանների համազգեստը, ես ոչ մեկի վրա հիմա չեմ տեսնում այդ համարը, հա։ Սա ոստիկանության մասնորենքի հստակ խախտում է, որպեսզի մենք չկարողանանք տարանջատենք, թե այս կամ այն գործողությունը կատարած ոստիկանը ով է եղել, հա, անհատական համարը, ու դժվարանա այդ տարանջատումը անհատական։ Just gone, no, but I'll see you soon.